Ապրիլի 11-ին Գավառի պետական համալսարանի բնագիտական ֆակուլտետում տեղի ունեցավ թվերի տեսության հրաշալիքները խորագրով ուսանողական գիտաժողով։ Գիտաժողովը նվիրված էր մաթեմատիկոս Լեոնարդո Ֆիբոնաչիին։ Բացման խոսքով հանդես եկավ ինֆորմատիկայի և ֆիզմատ գիտությունների ամբիոնի վարիշ տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ Հենրիկ Մելիքյանը, ով նաև գիտաժողովի կազմակերպիչն էր։ Թվերի տեսություն մաթեմատիկայի ամենաբարդ, ամենասիրելի և ամենաշատ օգտագործվող բաժինն է։ Գիտաժողովին զեկույցներով հանդես եկան համակարգչային ճարտարագիտություն բաժնի առաջին կուրսի ուսանողները։ Նրանց զեկուցումներն ուղեկցվեցին բովանդակալի շնորհանդեսներով, որոնք վերաբերում էին Լեոնարդո Ֆիբոնաչիի կենսագրությանը, Ֆիբոնաչիի հաջորդականությանը, ոսկե հատմանը, կատարյալ բարեկամական և այլ հետաքրքիր թվերին, երկու կեղծ դիրքերի կանոնի մնացորդային դասերի համակարգին։ 1200 թվականին Լեոնարդո վերադարձավ Պիզա և գրեց իր առաջին գիրքը՝ «Ապակի գիրքը»։ Թվերի օդանշանների աշխարհը մեծ ու բազմազան, այն լիքը հետաքրքիր փաստերով։ Շատ դարեր շարունակ մարդկային ոչ մի հասարակություն առանց թվերի օդանշանների չէր կարողանում առաջ գնալ։ Որպեսզի դիտողը ուշադրությունը դարձվի նկարի գլխավոր տարի վրա, նկարիչ այդ տարը համակեցնում է տեսողական կենտրոններից որևէ մեկի հետ։ Տեսեք խորհրդավոր ընթրիքը նկարը, Քրիստոսի պատկերը գտնվում է նկարի եզերից 3/8 և 5/8 հեռավորությունների վրա։ Կան բաներ, որոնք չի կարելի բացահայտել, օրինակ, դուք հուստում եք դատարկ նստարանի մեջտեղը, թե ծայրիկ։ Ավելի շուտ ոչ մեկը, ոչ մյուսը, դուք նստում եք նստարանին այնպես, որ մի մասի հարաբերությունը մյուսին ձեր նորմի նկատմամբ լինի մոտավորապես 1:2։ Նշանակում է, դուք նստելով նստարանին կատարեցիք ոսկե հատում։ Թվերից ազատ եմ, որ կյանքում պատահական չեն, աննար է պատկերացնել կյանքը առանց թվերի օգտագործման։ Թվերի պատմությունը զարմանալի է և աննկարի։ Մարդությունը կարողացել է հաստատել թվերի աշխարհի մի շարք օրենքների օրինաչափություններ։ AX+B-ն հավասար է 0, որտեղից առնչապես հետևում է, որ X-ը հավասար է B-ն A-երորդին, դարերում այն լուծում էին յուրահատուկ կանոնով, որը հայտնագործել էին հնդիկները։ Զեկուցման հիմնական նպատակը ներկայացնում, նպատակը կայանում է նրանում, որպեսզի ցանցացնենք մի քանի ոչ դիրքային համակարգի լիեր, որոնցով կարող ենք ներկայացնել թվերը։ Գիտաժողովին ներկա էին Գավառի պետական համալսարանի տարբեր ֆակուլտետների ուսանողներ, պրոֆեսորադասախոսական անձնակազմի ներկայացուցիչներ։ Նրանց միջև ծավալվեց ակտիվ քննարկում։ Ուսանողները պատասխանեցին ներկաներին հուզող հարցերին։ Պատահական ոչինչ չկա։ Եվ եթե մեր գիտնականները անտիկ աշխարհից միջնադարից սկսած փորձել են բացահայտել այդ ներքին կապի օրինաչափությունները, տվել են ոսկե կանոնի ինչի մասին ես քան գեղեցիկ զեկուցումներ, ուրեմն մենք լսեցինք, դա վկայություն է այն բանին, որ այո, բնության մեջ պետք է այդ ներդաշնակության սկզբունքները գործեն և մեր կյանքը դրանից միայն կբարելավվի։ Ես նստած հպարտանում էի մեր սիրելի ուսանողներով, ինչպես պարոն Ասոյանը փաստեց, այնքան լավ էի ներկայացնում, պարզ, մատչելի, հետաքրքիր, շատ ուսուցողական էր և մեծ տեղեկատվություն էր պարունակում։ Գավառի պետական համալսարանում ձևավորված ավանդույթի համաձայն այս օրինակ գիտաժողովներին մասնակցում են նաև հանրակրթական դպրոցների բարձր դասարանցիները։ Այս անգամ էլ գիտաժողովին ներկա էին Գավառի համար 5 հիմնական դպրոցի 9-րդ դասարանի աշակերտները, կենսաբանության ուսուցչուհի Իրանուի Խաչիկյանի ղեկավարությամբ։ Աշակերտները նաև նշեցին, որ Գավառի պետական համալսարան կատարած այցելությունը կնպաստի նաև իրենց մասնագիտական կողմնորոշման հարցում։ Տիգրան Ովակիմյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա Օր։